Կրկին սարսափելի кадրեր Թուրքիայից։ Ավտոբուսը բախվել է ճանապարի եզրին կայանված բեռնատարին, կան մեծաթիվ զոհեր եւ վիրավորներ։ Armyus Qetrung գրում է։ Օգոստոսի 6-ի առավոտյան Թուրքիայի Արևմտյան Մանիսա նահանգի Սոմա շրջանում Ստամբուլից Իզմիր ուղևորներ տեղափոխող ավտոբուսը բախվել է ճանապարհի yezrin կայանված վիճակում գտնվող բեռնատար մեքենային։ Այս մասին հաղորդում է Էրմենի Հաբերը։ Վթարի հետևանքով 9 մարդ է մահացել, 30-ը վիրավորվել։ Նշվում է, որ ավտոբուսում 50 ուղևոր է գտնվել, այդ թվում 3 աշխատակից։ Նշենք, որ օրեր առաջ Թուրքիայի Անտալիա նահանգում Ռուս բոսաշրջիկներին տեղափոխող ավտոբուսը շրջվել էր 4 մարտի մահացել էր 18 վիրավորվել էին վթարը տեղի ունեցել D400 մայրուղու վրա կրկին սարսափելի կադրեր Թուրքիայից մոսկվան եւ բաքու շփոթված են կրեմը վերջին ճիքերն է գործադրում armenchi bughchani կարևոր վելույթը Մոսկվան եւ Բաքուն շփոթված են։ Արմեն Չիբուխյանը Facebook-յան իր աճում տեսանյութը հրաπαրել եւ կից կատարել հետեւյալ գրառումը. Տարիներով մեծ հрамացած ստերի շարք Հայաստան նարեւմուտքին հետաղրկիչ չէ։ Արևմուտքը հետ խորթային տարածքը եւ մեր տարածաշրջանը հանձնելը ռուսներին եւ այլն եւ էսպեշտ շառնակ։ Ինչպես կարելի է շատարա քերքել միտումնավոր շրջանարվող այդ ստերը եւ լուստրացիա ընդཐարկել դրան ցեղինակերին և ընդրակաշարքից էլ ապաշխարում չի լինելու։ Չափազանց կարևոր ուղերձ նաձ ովքեր պատրաստվում են վերցնել 30 արծաթ։ Մենք կանգնել ենք փաստի առաջ։ Մեզ 30 տարի ստել են եւ այսօր էլ շարունակում են ստել, որ մենք ելկչունենք ու որովևէ մեկին պետք չենք բացի ռուսներից, որ մեր անվտանգությունը միայն Մոսկվան պետք է ապահովի։ Իսկ իրականությունը որ միջազգային հանդրության միջամտության շնորհիվ է, որ ժամանակավորապես հնարավոր եղավ կանխել ռուս-ադրբեջանական հերթական սադրանքը։